որից պատրաստվում են ձեր սիրելի Lay's չիպսերը։ Հատընտիր կարտոֆիլ անուշահոտ պապրիկայի համով։ Ամեն օրն ավելի համեղ է Lay's-ի հետ։ Երբ բացում եմ Պեպսին, սառնությունը բացում ա, էս սառը ռեպից քեժ արևն էլ լացում ա։ Եղանակ եմ փոխում Գյումրիից Երևան, ամառը Պեպսին ու Գագոս Սուրենյան։ Ողջ օրը միասին ենք մենք ու սառը Պեպսին։ Անսպասելի առատ արտադրությունը չպետք է խաթարի քո առօրյան, իսկ գիշերները պետք է լինեն խաղաղ ու հանգիստ։ Լիբրես մինչև 100% պաշտպանություն արտահոսքից ուլտրակլանող կենտրոնական և կողային հատվածների շնորհիվ։ Լիբրես հուսալի պաշտպանություն անսպասելի և առատ արտադրության դեմ։ Բացիր, սկանավորիր, ընտրիր չաթբոտը, ակտիվացրու խցանի տակ գրված կոդն ու ստացիր հնարավորություն շահելու նվերներից մեկը։ Եթե ունեք վքնածություն, փորձեք Էսպոմիզան։ Էսպոմիզանի ազդանյութը՝ սիմետիկոնը, քայքայում է գազի բղբջակները և դուրս է գալիս օրգանիզմից, ինչի շնորհիվ կարող եք վերականգնել ձեր ֆիզիկական և հուզական հավասարակշռությունը։ Էսպոմիզան, երբ կան գազեր։ Երբ փորիկը լցված է գազերով, անհապաղ ընդունեք Էսպոմիզան։ Ես թույլ չեմ տա, որ նա փողոցից ինչ-որ մի պատահական աղջիկ վերցնի ու ես տուն հարս բերի։ Իմ թոռը բավական խելք ունի, որ փողոցից ընտրություն չանի։ Ըստ Ֆելոյի պատմածների, ասում են, շատ խելացի և բարի աղջիկ է։ Միայն թե հարուստ չի, այսինքն՝ քո քիմքին հարիր չի։ Դու չես կարոտե՞լ Մերիի համբույրներին։ Դու չես կարոտե՞լ Մերիին։ Մերի! Ախ! Մերի! Դժվար ապրուստ այսօր Արմենիա TV-ի եթերում։ Ավետ Բարսեղյան։ Հիմնականում պապան ընտրում է այս մարդկանց, որ ինքն էլ աղջիկ ունենա, ես ու պապան դառնանք ամել բաժանարներ։ Իրականում, երբ որ իմ աչքերը կապում էին, ես տեսնում էի ուղղակի։ Ձեր աչքերը փակում են, դուք տեսնում եք։ Թեքվում ես, այսպես և սենց խմում ես։ Էդի ավելի շատ ոնց որ հարկ ես պուլպուլակ է։ Ռոբերտ ջան, դեղատան են աղջիկն ա, սխալ եմ ասել, պիտի ջրով էդի անել։ Արա, լավ լուրջ ես ասում։ Վիրավորեմ Ավետ Բարսեղյանին, Այ, իհարկե։ Այ անտաղանդ։ Այ, խնդրում եմ, զոնիր ինձ բանաստեղծություն, տխմար տականք։ Կասկածելի երեկո, այսօր Արմենիա TV-ի եթերում։ Հրազ, հրազ, էդ էլ լավ լսվում ա։ Լսվում ա, Վրեժ ջան, ասա։ Հարգելի մասնակիցներ, ես ձեզի հավաքել եմ, որպեսզի մի շատ կարևոր բան ասեմ։ Դուք լրիվ դեբիլ եք։ Ինչի՞ բայց։ Դուք չեք հասկանում, որ այդ ձեր էջեր, մեջերը պիտի այդ ինտերնետներից ջնջեք, պոչ չմնա, որ չբռնվենք։ Դեբիլ եք։ Ինչ պոչ։ Դու դες մգամ ոչ։ Խոսքս ադնակլասնիկի մասին ա։ Ես ադնակլասնիկ չունեմ։ Ես որ ասում եմ ադնակլասնիկ, նկատի ունեմ այդ ամբողջ տոնախմբությունն։ Ինստագրամն, Իոսն, Ֆեյսբուքն։ Ջնջեք, ջնջեք, կբռնվեք, դա չեք հասկանում։ Հա, բայց ես ադնակլասնիկով իմ դրսի բարեկամների հետ եմ շփվում։ Հələ Ֆրանսիա, մորքուրս։ Տո ոչխար։ Ձեր դրսի բարեկամներն իմանան, որ դու ադնակլասնիկից դուրս ես եկել, ուրախությունից կմեռնեն։ Երևի կյանքերը կերել ես, այնքան ես փող ուզել։ Նիստն ավարտված է։ Ալա Վրեժը մի բան ասաց, ինչ ես սկսել թոքերը։ Սուս էլի, Թոմ, սուս։ Ալա, բայց մի նեղվի ախպերս։ Ես քեզ ինչ ախպեր, ես թակ տղա եմ։ Մեզ սպասվում են հետաքրքիր զարգացումներ։